Ավանեսյան, դուք բայց ձեր մեղքի բաժին եք կամ ձեր իշխանության մեղքի բաժին չեք դուք մեղտեղով, նախ հանդիմադիները փորում են հանդիպել նախարարների հետ չստացվում, փակել են բոլոր ուղիները, երկրորդ նաև հանրությանը նաև այդ պատվորներին վրդովեցել է ձեր նախկինում ազգային ժողովում առած հայտարարությունը, որով արդարացրել եք կարծես թե ոստիկանների առարկայությունը բնդություն է, նա մարդիկ դրանց չեն կարելացել, որ դուք չեք տեսնում ոստիկանական գործողությունները ինչպես են մարդկանցելու վճարկում այսպես Ուրեմն նախ ասեմ, որ ազգային ժողովը բաց է, 21 թվականի ընտրությունների արդյունքում ընտրվել են պատգամավորներ և նրանք պարտավոր են գալ իրենց աշխատանքի վայր և նաև ունեն բոլոր հնարավորությունները, հարթակները հանդիպելու նախարարների հետ, ուղղելու հարցեր, ներողություն, ուղղելու հարցեր, քննադատություն և այլն, և այլն, և այլն, բայց չգիտես ինչու, օրենքով սահմանված, քաղաքակիրթ բնորոշ հարթակները թողած, անձինք ոչ թե հանդիպում են Zoom, այլ ուղակի բեմականացված գրեհիկ շոուներ։ Ներեղություն հաջորդի և կրկնեմ, այո, ոստիկանական ուժերը և մեր բոլոր իրավապահները պետք է գործեն խստիվ օրենքի շրջանակներում, ժողովրդավարության սկզբունքները Հայաստանում պահպանվում են 2018 թվականից սկսած և դրա վերաբերյալ ամեն տարի բազմաթիվ ուրեմն արդյունագրումներ են լինում, տարեց տարի Հայաստանը որպես ժողովրդավար երկիր իր դիրքերը բարելավում է, բայց ժողովրդավարությունը չի նշանակում անօրինականություն, հակառակը ժողովրդավարությունը նշանակում է օրենքի ուղիղ գերակայություն։